Disfruto acariciarte. Ողջույն իմ հինոր հետևորդներ։ Ինչպես տեսնում եք, ինձ մոտ են վերադարձել Polygelov Lisk կատարված այս եղունգները։ Այս հոլովակում կատարելու ենք կոռեկցիա եւ ամառային դիզայն։ Կարծում եմ հետաքրքիր է լինելու։ Ձեր էկրաններին տեսնում եք, որ հաճախորդուհիս եղունգները գրել է 41 օր։ Ովքեր որ չեն տեսել ինչպես եմ կատարում այս աշխատանքը, ապա փնտրեք իմ հոլովակների մեջ։ Կատարվել է Polygelov Lisk, իսկ այս պահին սկզբի համար հեռացնում ենք նախկին գելլակը։ Polygel-ը թողնում ենք եղունգների վրա։ Հարկավոր է գելլակը հեռացնել որքան հնարավոր է հարթ, մինչև Polygel-ի շերտին հասնելը։ Եվ քանի որ գիտեմ, որ ձեզանից շատերին հետաքրքրում է, թե ինչպես են կատարում կոռեկցիա, այդ իսկ պատճառով պատրաստել եմ այս հոլովակը եւ առաջարկում եմ դիտել մինչև վերջ, ինչպես նաեւ հոլովակի վերջում կգտնեք ձեր կատարած աշխատանքների։ Իսկ այս կադրում եղունգի վրայից զգուշորեն հեռացնում եմ եղունգից շերտազատված բազան, այսինքն օդային դատարկ տարածությունը, իսկ ավելի մասնագիտական լեզվով ասած՝ ածլոյկաները։ Ովքեր որ ուզում են, որ իրենց կատարած աշխատանքները հայտնվեն իմ հոլովակների մեջ, կարող եք ուղարկել իմ Facebook-յան կամ Instagram-յան էջերին։ Ինչպես նկատեցիք, եղունգի վրայից հեռացրեցի միայն վնասված հատվածը, իսկ եզրում մնացած Polygel-ը հարթեցրեցի։ Միանգամից եղունգների եզրերը կարճացնում եմ ֆրեզերի օգնությամբ, իսկ փուշերի օգնությամբ առաջացնում եմ գրպանիկներ կուտիկուլայի հատվածում։ Ահա խնդրեմ երկու կուտիկուլաների տարբերությունը՝ գրպանիկներով եւ առանց։ Երբ որ մենք ստեղծում ենք այդ խորությունը կուտիկուլայի հատվածում, ֆրիզան հանգիստ աշխատում է կուտիկուլայի տակ։ Իսկ երբ որ առանց գրպանիկներ առաջացնելու փորձում ենք մաքրել կուտիկուլան, շատ ժամանակ չենք զգում, թե ինչպես ֆրիզայի օգնությամբ վնասում ենք եղունգի մակերեսը։ Քանզի կարծես ճնշում ենք գործադրում, որպեսզի կուտիկուլան պոկենք եղունգի մակերեսից։ Ինչու անել այդպես, եթե կարելի է փուշերի օգնությամբ հեշտացնել աշխատանքը եւ դարձնել ավելի անվտանգ, այնպես որ այդ էտապը բաց մի թողեք։ Կատարում եմ կուտիկուլայի խորը մաքրումը։ Այս կադրում տեսնում եք կուտիկուլան դեռևս չբարձրացրած, իսկ այս կադրում տեսնում եք կուտիկուլան վեր բարձրացրած եղունգներ։ Իսկ ինչու են կուտիկուլան վեր բարձրացնում, դա անում ենք նրա համար, որպեսզի թե մկրատի, թե կուտիկուլայի կտրման համար նախատեսված կտրիչների եւ թե գնդաձև ֆրիզայի օգնությամբ հեշտ կտրենք կուտիկուլան։ Կուտիկուլան վեր բարձրացնելու համար ֆրեզերը միացնում ենք ռևերսի աստիճանի վրա եւ աջակողմյան սինուսից մեղմորեն ընթանում ենք դեպի ձախակողմյան սինուս։ Այդ թվում նաեւ ուշադրություն ենք դարձնում, որ պուլիայի եզրը չդիպչի եղունգին։ Երբ որ արդեն կուտիկուլան բացված է, հնարավոր է, որ ներսում տեսնեք ավելորդություններ, որոնք դեռևս չէին մաքրվել։ Միանգամից այս էտապում հեռացնում ենք։ Դե արդեն գիտեք, որ սկզբում forward-ի օգնությամբ աշխատում ենք բոլոր 10 եղունգների ձախակողմյան սինուսները, ապա reverse-ի օգնությամբ աշխատում ենք բոլոր 10 եղունգների աջակողմյան սինուսները եւ միանգամից բարձրացնում ենք կուտիկուլան։ Իսկ այստեղ արդեն, ինչպես գիտեք, ինձ համար սովորություն եմ դարձրել նախապես խարտոցի օգնությամբ ավարտել ամեն մի աշխատանք, հետո վերջում նոր կտրել կուտիկուլան։ Այդպիսով եւ խարտոցով չեմ վնասում թարմ մշակված կուտիկուլան եւ հետագայում ունենում եմ ավելի մաքուր կտրվածք։ Դա ինձ համար մի տեխնիկա է, որով նաեւ խնայում եմ ժամանակս։ Մինչ բացատրում եմ իմ նոր տեխնիկայի մասին, այդ ընթացքում եղունգների մակերեսը խարտեցի, փոշե զրկեցի, պատեցի պրայմերով, այս պահին պատում եմ բազայով եւ չորացնում լամպի մեջ։ Վերցնում եմ Polygel-ի չափավոր գնդիկներ, վերցինը թրջում եմ հատուկ նյութի կամ բժշկական սպիրտի մեջ եւ Polygel-ը որքան հնարավոր է հարթ եւ համաչափ միանգամից տարածում եմ եղունգների վրա։ Հետագայում խարտելու գործընթացը կարճատև դարձնելու համար նախապես ապահովում եմ Apex-ում նյութի քանակությունը և պաշտպանում եմ ստրեսային զոնան։ Վրցինը նույնպես թրջում ենք չափավոր։ Ավելորդ հեղուկը կամ սպիրտը հետագայում կարող է առաջացնել օդային դատարկ տարածություններ։ Polygel-ը կուտիկուլայից սկսում ենք մոտ 1-1.5 մմ հեռու, որպեսզի դա նույնպես պատճառ չդառնա հետագայում եղունգից անջատվելու։ Եթե Polygel-ը եղունգի վրա ավել է ստացվել, նախապես հեռացնում ենք փայտյա փուշերի օգնությամբ։ Polygel-ը 30 վայրկյանից արդեն չոր է, սակայն ես հաճախորդուհուս ասում եմ, որպեսզի ձեռքը լամպի մեջ պահի այնքան, մինչև ես մյուս ձեռքի հետ աշխատանքը վերջացնեմ, որը գրեթե 60 վայրկյանից ավել չի տևում։
Սիրելի հետևորդներ, եթե հավանում եք իմ կատարած աշխատանքը եւ համարում եք օգտավետ, ապա խնդրում եմ տարածեք ձեր Facebook-յան էջերում։ Դրանով դուք ինձ շատ օգնած կլինեք եւ կօգնեք զարգացնել իմ YouTube-յան էջը։ Եվ քանի որ ձեզանից շատերը հենց այդպես էլ վարվում են, բոլորիդ հայտնում եմ իմ շնորհակալությունը։Եթե եղունգի շուրջ մաշկին կսվել է պոլիգել, միանգամից հեռացրեք փայտյա փուշերի օգնությամբ, իսկ այստեղ տեսեք, թե դեռևս չխարտված եղունգը ինչքան գեղեցիկ եւ իդեալական կառուցվածք ունի, որը հետագայում կօգնի նաեւ արագ վերջացնել խարտելու գործընթացը։ Դե իսկ խարտելուց առաջ անպայման հեռացնում ենք պոլիգելի կպչուն շերտը, որպեսզի կպչուն շերտը եւ փոշին չխառնվեն իրար եւ չփչացնեն մեր խարտոցները։ Բոլոր եղունգները իրար համապատասխանեցնելով խարտում եմ մի փոքր սրացված օվալաձև։ Իսկ այստեղ տեսնում ենք բնականից ներքև կախվող եղունգ, որը աճելու ընթացքում ինքն իրեն իջնում է դեպի ներքև։ Իսկ օվալաձևը կամ նշաձևը այս դեպքում փրկություն են։ Այսպիսի խարտման ձևերը օգնում են վեր բարձրացնել կախվող եղունգը, եւ որի համար նախապես այդ եղունգի եզրի հատվածում պոլիգելը մի փոքր շատ ենք թողել։ Պոլիգելը արագ խարտելու համար վերցնում ենք այնպիսի խարտոց, որը ունի 100 եւ 180 գրիդ կողմեր, եւ 100 կոչվող կողմով խարտում ենք պոլիգելից արհեստական եղունգները։ Եվ հիշեք, խարտոցների վրա որքան փոքրանում են թվերը, այնքան խոշոր են նրա վրայի փշրանքները, իսկ որքան մեծանում են թվերը, բնականաբար հակառակը, այնքան մանր են փշերը։ Կորեկցիայի ժամանակ եղունգները հակառակ կողմից անպայման ֆրիզայի օգնությամբ հարթեցնում ենք, քանի որ լիցքի ժամանակ երբեմն լինում են անհասանելի տեղեր, որտեղ ֆրիզան չի հասնում եւ չի խարտում հակառակ կողմից, եւ հետագայում աճելուց հետո կարծես առաջացնում է աստիճաններ, որոնք պետք է խարտել եւ վերացնել։ Իսկ այս փուլում, ինչպես ասացի, երբ որ վերջացնում եմ խարտելու հետ կապված բոլոր գործընթացները, արդեն կտրում եմ կուտիկուլան։ Ես օգտագործում եմ մկրատ Stalex ֆիրմայից։ Ասեմ, որ մկրատ օգտագործելը պարտադիր պայման չէ։ Դուք կարող եք օգտագործել սովորական կտրիչներ, որոնք նախատեսված են կուտիկուլայի կտրման համար, թե իսկ ռուսերենով ասած՝ կուսաչկաներ։ Կարևոր չէ, թե ինչ գործիքով եք կտրում, կարևորը վերջում արդյունքը լինի իդեալական։ Սակայն կա մի կարևոր պայման. Ձեր գործիքը պիտի լինի օրիգինալ և որակյալ, որպեսզի հետագայում շուտ չբթանա և ախտահանությունից էլ չժանգոտվի։ Իսկ այստեղ փոշեզրկումից հետո բոլոր եղունգները պատում եմ կատնագույնով և նկարում եմ գույնավոր ֆրենչ, որը շատ գեղեցիկ, վարվռուն և ամառային շունչ կհաղորդի մեր եղունգներին։ Ամենավերջում եղունգները ծածկելու եմ թավշյա տոպով, իսկ նոր մշակված կուտիկուլան յուղով։ Այդ կադրը ցավոք դուրս է մնացել հոլովակից։ Սիրելի հետևորդներ, ուրախ եմ, որ դուք ինձ հետ եք, անհամբերությամբ սպասում եք իմ հոլովակներին։ Իսկ ես էլ անհամբերությամբ սպասում եմ ձեր լայքերին, դիզլայքերին և գեղեցիկ մեկնաբանություններին։ Կարծում եմ հոլովակը հետաքրքիր էր, օգտակար և ինչպես նաև գունեղ։ Միացեք իմ YouTube-յան էջին, եթե դեռ միացած չեք, և տարածեք այս հոլովակը ձեր Facebook-յան էջերում։ Կհանդիպենք!